Ավան և Նոր-Նորք վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում այսօր մեկնարկեց հունիսի 17-ին հարսնակար ռեստորանային համալիրում տեղի ունեցած դեպքի գործով դատավարությունը։ Դատական նիստին չէր ներկայացել հարսնակարում ծեծված, իսկ 12 օր անց մահացած ռազմական բժիշկ Վահե Ավետյանի իրավահաջորդը, նրա հայր Գառնիկ Ավետյանը, նա դժգոհում է որդու մահվան առիթ հանդիսացած միջադեպի գործով քննությունից։ Այս գործով դատաքննությունը դատարանի նախագահ Սամվել Ուզունյանը վստահել է 30-ամյա դատավոր Դավիթ Հարությունյանին, նա դատավոր է նշանակվել անցյալ տարվա հոկտեմբերին։ Դատական առաջին նիստին մեղադրող Արթուր Դավթյանին բացարք հայտնեց անվաստանյալ Նորայր Հայրապետյանի պաշտպան Երեմ Սարգսյանը։ Նա մասնավորապես նշեց, թե իր պաշտպանյալը ձերբակալվել է օրենքի խախտումներով։ Պաշտպանը բացարքի միջնորդության մեջ նշեց նաև, որ դատախազը մերժել է Վահե Ավետյանի դիակի դատաբժշկական կրկնակի փորձաքննություն անցկացնելու միջնորդությունը, իսկ այս միջնորդությունը բավարարել դեպքումս պաշտպանի հնարավոր կլիներ պարզել, թե անվաստանյալներից որ մեկի որ հարվածն է հանգեցրել Վահե Ավետյանի մահվանը։ Այս համբարձակ ուժը Վահե Ավետյանի դիակի դատաբժշկական փորձաքննության քիչ մի քանի ժամանակացանը, որի համաձայն Ավետյանի մահվանը հասել գլխուղի կենսականորեն կառավարելու ֆունկցիաների խանգարումից հակում կամուլիվային վնասած համալրաժամանքով, որը գտնվում է ուղղակի պատճառական կապումներ մահվան անմիջական կայացրել է։ Հանդային ուշադրության կենտրոնում գտնվող դատավարությանը հետևողները դժգոհում էին դատարանի առաջարկած պայմաններից։ Բարձրախոս կուզեք, ուրիշ ավելի փոքր սրաններում բարձրախոս ա լինում, մեր իրավունքն ա, եթե սա թափ նիստ չի, մենք դիտի լսենք, հո ձեր չի դռները բացել, բայց դրան չլսենք։ Չեմ խոսի, բայց խոսում եմ, լուծեք այդ հարցը։ Երիտասարդ դատավորը երկու քաղաքացու նկատողություն արեց, քանի որ նրանք խնդրում էին, որ ի վերջո լսելի դառնա, թե ինչ է կատարվում դատարանի դահլիճում։ Խնդրում եմ, այլևս դեպի չխոսեք։ Փաստաբան Տիգրան Եգորյանը հարցրեց, ինչու պիտի դատական կարգադրիչները առանց զննության դատարանի շենք ներս թողնեն անձանց, որոնք ներկայանում են իբրև քրեականի աշխատակիցներ, իսկ փաստաբաններին ամեն անգամ պիտի մանրակրկից զննեն։ Ուրիշներին մենք հացողականը մեր լիազորությունը վստահում ենք, թողում ենք։ Չէ՞ դուք դա հիմնավորում։ Դա քու է, քու ինչ գործնա, մեր ներքին հաղթականությունը։ Դատավորը սպասում էր, որ փաստաբանները ի վերջո ներս կմտնեն, փաստաբանները սակայն պահանջում են իրենց ներս թողնել այն սկզբունքով, ինչ սկզբունքով, որ ներս են թողնում իբրև քրեականի աշխատակիցներ ներկայացող անձանց, իսկ կարգադրիչները շարունակում էին նույն կերպ։ Մի ոպե էլի, մեր ծառայությանը մի խոչընդոտեք, մեզ հրաման չի եկել, սպասեք ենքան մինչև հրաման Դատական հաջորդ նիստը նշանակված է սեպտեմբերի 24-ին։